Իշխանությունները մեծ ոգևորությամբ ու կարծես թե նաև ատելությամբ նոր փուլի սկիզբ են հայտարարել Հայաստանում։ Հիմնական թիրախը եկեղեցին է եւ նաև եկեղեցուն սատարողները, դրա վառ օրինակը Բագրատ arczepiskopos Գալստանյանի ձերբակալումներ հետո կալանավորումը, եկեղեցու մեկենաս, բարերար գործարար Սամվել Կարապետյանի էլի ձերբակալումը հետո կալանավորումը, եկեղեցուն սատարելու, եկեղեցու կողքին կանգնելու փաստացի միայն հայտարարության համար Անդրանիկ փորձագիտական դաշտում 3 հիմնական թեզ է շրջանառվում, տարբերակ առաջին, դա Ադրբեջանի եւ Թուրքիայի պահանջով է արվում, երկրորդ տարբերակ 2026-ին չեն ուզում, որ եկեղեցին ընդդիմության օգտին աշխատի կամ օգտին խոսի առնվազն, եւ տարբերակ երրորդ չեն հասկանում, թե ինչ են անում։ Հիմա այս պատճառներից որն է եւ արդյոք պատճառը մասնավոր է, Փաշինյանի պատճառը մասնավոր է։ Իսկ մենք կարող ենք այդ երեքն էլ միավորենք եւ ստանանք իրականությունը, որովհետեւ ինձ մոտ այդպիսի տպավորություն է ստեղծում, որ տեսեք, առաջի թեզը, որ Ադրբեջանի պահանջներն են։ Իրականում կարող ենք նմանատիպ ենթադրություն ունենանք, որովհետեւ Ադրբեջանից անընդհատ հնչում են նմանատիպ թեզեր, որ Հայաստանում պետք է ձերբակալեն բոլոր այն անհատներ լինեն, քաղաքական գործիչներ լինեն, հասարակական գործիչներ լինեն, եկեղեցու սպասավորականները լինեն, ով ուզում է լինի, ով բարձրաձայնում է Արցախահայության հետ կապված խնդիրները, ով խոսում է նրա մասին, որ Արցախը օկուպացված է, ով խոսում է նրա մասին, որ Հայաստանը պետք է ամուր ներքաղաքական իրավիճակ լինի, պետք է կայունություն լինի, պետք է ձգտենք դեպի զարգացմանը, բայց այս իշխանությունների հետ դա հնարավոր չի, այսինքն պետք է նաև իշխանափոխություն լինի եւ ավելի պրագմատիկ եւ հայրենասեր քաղաքական գործիչներ պետք է լինեն իշխանությանը, բոլոր այս մարկանց Բաքվից անընդհատ այդ պահանջները հնչում են, որ պետք է օր առաջ ձերբակալեն։ Ստացվում է, որ նմանատիպ, քանի որ թեզեր հնչում են Բաքվից, այսօրվա իշխանություններ ըստ էության ակամայից կամ կարող է ակամայից էլ չի, բայց իրականացնում են այդ թեզերը, կյանքի են կոչում։ Երկրորդ վարկածը այն է, որ պատրաստում են 2026 թվականի պարլամենտական ընտրություններին եւ այս ընթացքում իհարկե եկեղեցին, քանի որ իր հեղինակությունը բավականին բարձր է մեր հասարակության մոտ, եկեղեցին ըստ էության այս 7 տարվա ընթացքում մնացել են միակ կառույցը, որը չի կատարում այսօրվա իշխանությունների պահանջը, այսինքն բոլոր այն այլ կառույցները, որոնք ըստ մեր սահմանադրությանը պետք է անկախ լինեին, այսօր անկախ չեն։ Եվ իրենք ուղղակի իրականացնում են այն պահանջները, որոնք հնչում են Նիկոլ Փաշինյանի ռեժիմի կողմից։ Հիմա ստացվում է ինքը փորձում է այդ վերջին սյունը, որը պահպանում է հայությունը, պահպանում է մեր ինքնությունը եւ նաեւ հայրենասիրական թեզերով է հանդես գալի։ Նաեւ կարող է նպաստել նրան, որ ընդդիմադիր դաշտը միավորվի ընտրություններից առաջ, իրենք փորձում են այդ սյունը կոտրել։ Սա ստացվում է, որ իրենք նաեւ պատրաստում են այդ պարլամենտական ընտրություններին եւ այդ պարլամենտական ընտրությունների պատրաստման ընթացքում փորձում են ամեն ինչ չեզոքացնել։ Բոլոր այն ամեն ինչը, ինչ իրենց համար վտանգ կարող է հանդիսանալ այսօրվա իշխանությունների համար։ Բայց կա նաև երրորդ վարկածը, այն է, որ իրենք ըստ էության չեն հասկանում, չեն գիտակցում, թե ինչ են իրականացնում։ Հիմա իմ կարծիքով, որ այս երեքն էլ համապատասխանում են իրականությանը, մենք այս երեքն էլ կարող ենք միավորել եւ ստանանք այդ օբյեկտիվ իրականությունը։ Ինչու եմ ես նաեւ ասում, որ երրորդ վարկածն էլ կարող է համապատասխանել իրականությանը, այսինքն որ չեն հասկանում, թե ինչ են իրականացնում։ Տեսեք, ինչու է Նիկոլ Փաշինյանը անցնում այդ բոլոր կարմիր գծերը, որոնք կան մեր հասարակության մոտ, ես վերջերս եմ դրա մասին հենց արձանագրել, որ ըստ էության այլևս Հայաստանում որևէ կարմիր գիծ չի մնացել։ Ինչու չի մնացել կարմիր գիծ, որովհետեւ տեսեք, արդեն իշխանությանը գտնվող ուժը շատ հանգիստ հանձնում է մեր հայրենի տարածքները, դրա համար պատիժ չի կրում։ Այսօր արդեն մեր հանրության մոտ, ես ցավով եմ սա արձանագրում, բայց գտնվում են մարդիկ, ովքեր հրապարակավ հայհոյանքներ են օգտագործում անգամ կանանց մոտ, եւ դա ընդունելի է դարձել, չգիտես թե ինչու։ Այսօր նմանատիպ տարբեր այլ վարկածներ կան, օրինակ եկեղեցու սպասարկողներին ձերբակալում են, դուք այսպիսի բան երբևիցե կարող եք պատկերացնել։ Ոչ։ Հիմա ստացվում է, որ այլևս Հայաստանում կարմիր գծեր չեն պահպանվել։ Եվ այսօրվա իշխանությունը իրեն թույլ է տալիս ամեն ինչ, որովհետև պատիժ չի կրել
Դերևս 2020 թվականի պատերազմից հետո այն ամեն ինչի համար, այն բոլոր ձախողումների համար, այն բոլոր դավաճանական գործերի համար պատիժ չի կրել։ Եվ ստանալով նաև աջակցություն դրսից, իսկ դա ակնհայտ է, որ դրսի աջակցություն ունի այսօրվա իշխանությունը, իրենք ըստ էության օգտվում են ստեղծված առիթից եւ անում են այն ամեն ինչը, ինչ ցանկանում են։ Բայց իրենք չեն գիտակցում մի պարզ բան, մի շատ հետաքրքիր, գիտեք, սա փաստ է, բայց այս սխալը իրականացնում են բոլոր ավտորիտար ռեժիմները։ Իրենք երբ որ ոչնչացնում են կամ փորձում են ձերբակալել, ռեպրեսիաներ սկսել ընդդիմության դեմ, իրենք մի պարզ բան չեն հասկանում, որ սրանով իրենք իսկ ավելի շատ են մեծացնում բոլոր այն վտանգները, որոնցից իրենք վախենում են։ Այսօր Նիկոլ Փաշինյանը ինչից է ամենաշատը վախենում։ Ոչ թե որ ինքը կարող է կորցնել իշխանությունը, այլ որովհետև այդ իշխանության կորուստը կարող է նպաստել նրան, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմակիցները կունենան ընդհանրապես երկու ճանապարհ։ Ճանապարհ առաջին՝ փախչել Հայաստանից, ինչքան հնարավոր է շուտ, որ պատիժ չկրեն այն ամեն ինչի համար, ինչ իրենք արել են։ Ճանապարհ երկուս՝ ինչ որ տղամարդություն իրենց մեջ գտնեն եւ պատիժ կրեն այն ամեն ինչի համար, ինչ իրենք իրականացել են։ Այսինքն ընդհանրապես երկու ճանապարհ է։ Երկուսն էլ ընդունելի չի այսօրվա իշխանությունների համար, դրա համար իշխանությունը պահպանելը իրենց համար այդ կյանքի կռիվ տալի հարց է արդեն դարձել։ Բայց իրանք տեսեք նորից եմ ասում, դա չեն գիտակցում, որ երբ որ չեզոքացնում են ընդդիմադիր դաշտը, սրանով իրենք նաև չեզոքացնում են բոլոր լեգիտիմ ճանապարհները, որ երկրում իշխանափոխություն լինի։ Այսինքն իրենք նպաստում են նրան, որ մեր հանրությունը ել ավելի ռադիկալ լինի, ել ավելի ռադիկալ ինչ-որ գործողությունների դիմի, այն ամեն ինչը, ինչից իրենք ի վերջո վախենում են, այդ ֆիզիկական իրենց անվտանգության հարցը, իրենք ավելի են նպաստում դրան, որ այդ վտանգները շատանան։ Անդրանիկ, դու քանի որ ռեժիմներից խոսեցիր, Հայաստանում կա տեսակետ վերջերս ոնց որ թե ձևավորվեց, որ մենք ավտորիտարիզմից անցում ենք կատարում տոտալիտարիզմի։ Քաղաքագիտական տեսությունների համաձայն մենք հիմա նոր բռնատիրություն ենք կառուցում, թե բռնապետը կառուցում է տոտալիտար համակարգ, որտեղ բոլոր կառույցները կաշխատեն ճիշտ այնպես, ինչպես որ ինքն է ուզում եւ ինչպես որ ինքն է աշխատում, այսպես ասենք։ Տեսեք, մենք այս պահին գտնվում ենք, ես կարծում եմ, այդ կլասիկ, ինչպես ոմանք սիրում են օգտագործել այդ բառը մեր քաղաքական դաշտում, այդ կլասիկ հենց փուլում են գտնվում ավտորիտարիզմի։ Այսինքն այսօրվա իշխանությունը դա ավտորիտար իշխանություն է եւ դա պարզից էլ պարզ է, ինչքան շատ են իրենք խոսում ժողովրդավարության մասին, այդքան շատ իրենք ավտորիտար են։ Ես կարող եմ շատ հետաքրքիր այլ օրինակ բերել։ Հյուսիսային Կորեայի ժողովրդավարական հանրապետությունը, հիմա որ իրենց հռչակել են ժողովրդավարական հանրապետություն, ինչը ել ավելի ժողովրդավար են դարձել դրանից։ Դե եթե այդպես է, թող վաղը մյուս օր կարող է Հայաստանի Հանրապետությունը սարքեն Հայաստանի Հանրապետության ժողովրդավար հանրապետություն։ Դրանից ինչա մենք ավելի ժողովրդավար կդառնանք, ոչ։ Սա պարզ ուղղակի այդ պոպուլիստական ռետորիկա է, որ իրենք օգտագործում են քաղաքական դաշտում, բայց ակնհայտ է, որ բոլոր փաստերը վկայում են նրա մասին, որ այսօրվա իշխանությունը դա ուղղակի ավտորիտար իշխանություն է, բայց կան նաև ցանկություններ ոմանց մոտ, հատկապես այսօրվա վարչապետի մոտ, որ այս ամեն ինչը ինքը տանի դեպի տոտալիտարիզմ։ Տոտալիտարիզմ այն առումով ոչ թե որ ամենուր պաշտելու են իրեն, այլ որ ամենուր իր ուղիղ առնչությունն է լինելու։ Այսինքն ամեն ինչում ինքն է որոշումը կայացնելու։ Տեսեք, այս մարդը WhatsApp-ով կարող է մարկանց պաշտոնից կամ նշանակի կամ պաշտոնից հանի։ Դուք որևէ ժողովրդավար հանրապետությունում նմանատիպ օրինակներ երբևիցե տեսել եք, օրինակ, չգիտեմ, Բելգիայում, Նեդերլանդներում, Շվեդիայում, Նորվեգիայում, Կանադայում նման կա օրինակ, երբ որ երկրի վարչապետը կամ նախագահան SMS է ուղարկում WhatsApp-ով կամ չգիտեմ, այլ կարող Telegram-ով նաև ուղարկի հաջորդ անգամ եւ ասի դու պետք է պաշտոնդ լքես։ Ես երբևիցե նման օրինակներ չեմ տեսել եւ կասկածում եմ, որ երբևիցե նման օրինակ կլինի իսկապես ժողովրդավար հանրապետությունում, բայց մեզ մոտ այդպիսի օրինակներ կան։ Մեզ մոտ կա օրինակ, երբ որ երկրի գործող վարչապետին արձան են պատրաստում եւ այդ արձանը միջ օրս, եթե չեմ սխալվում, գտնվում է Հայաստանում։ Այլ երկրներում էլ կարծես թե արձան պատրաստելու դեպքեր կան։
Եթե չեմ սխալվում, ամենայն դեպս Այլ երկրներում արձան պատրաստելու դեպքեր կան, երբ որ այդ քաղաքական գործիչները իրականում մեծ ազդեցություն են ունեցել այդ պետությունների զարգացման գործընթացում եւ իրենք այլևս չկան։ Այսինքն տարիներ են անցնում, իրենց գործողությունները գնահատում են եւ ըստ գնահատականների գուցե նաեւ արձաններ լինեն։ Բայց երբ որ երկրի ղեկավարը դեռևս ողջ է, ողջ առողջ է, ամենայն դեպս քանի որ մենք տեսնում ենք, չգիտեմ, հոգեվորականորեն տեսանկյունից ինքը առողջ է, բայց ֆիզիկապես հաստատ առողջ է։ Հիմա այդ մարդուն երբ որ արձան են դնում, սա շատ վատ հետևանքների է կարող է տանել։ Անդրանիկ, դու քանի որ նաև իրավական համակարգից խոսեցիր եւ գործադիրի միջամտության մասին անդրադարձար, հենց նույն իրավական համակարգի վրա, դրա ցայտուն օրինակը, որը էլի աշխարհում չենք տեսել, ինչպես դու քիչ առաջ թվարկում էիր, այն է, որ Facebook-ում փաստացի նա գրառում արեց կապված Սամվել Կարապետյանի հետ, նրա մեկնաբանության հետ, որտեղ վերջինս ասում էր, որ մեկնախադարությամբ ընդամենը ասում էր, որ պատրաստ է կանգնել եկեղեցու կողքին եւ միջամտել, եթե քաղաքական իշխանություն, ուրեմն կուսակցություններին դա չհաջողվի։ Եվ եղավ հետո այն, ինչ որ եղավ, բայց դրա արանքում մենք տեսանք Facebook-յան գրառում, որտեղ Փաշինյանը կարծես ուղղորդում էր իրավապահներին գնալ, բռնել, ուրեմն ձերբակալել, որին նաև կալանավորումը հաջորդեց։ Այսպիսի դրսևորումները որքանով են նորմալ ժամանակակից աշխարհում եւ ինչ ընկալումներ են սրանք ձևավորում դրսի աշխարհի համար մեր հանդեպ։ Նման օրինակներ աշխարհում կան, որոշ պետություններում նման օրինակներ կան, օրինակ աֆրիկյան կամ ասիական այն պետությունները, որտեղ ավտորիտարիզմ է կամ տոտալիտարիզմ է, ոչջը կամ սուլտանը կամ չգիտեմ այլ կարգավիճակում գտնվող երկրի ղեկավարը կարող է նման հրահանգներ տալ շատ ուղիղ, չգիտեմ, Facebook-ը օգտագործում են թե չէ, կարող այլ հարթակներ են օգտագործում, բայց նմանատիպ հրահանգ տա, թե նրան պետք է ձերբակալեն, ոչնչացնեն կամ չգիտեմ ինչ անեն։ Հիմա Հայաստանը, եթե ինքը այնտեղ նաև հնչում է տարածաշրջանում ժողովրդավարության բաստիոնն է, այս բաստիոնում ժողովրդավարության ո՞նց կարող է նման օրինակներ լինել։ Սա ակնհայտ խախտում է սահմանադրության։ Սրա համար, եթե մենք օրենքով շարժվենք, ապա այս մարդուն արդեն իսկ պետք է ձերբակալած լինեն այն մարմինները, որոնք ապահովում են անվտանգությունը մեր քաղաքացիների եւ պահպանում են մեր սահմանադրությունը, բայց ցավոք այդ մարմինները այսօր ավելի շատ գտնվում են գործող իշխանությունների ազդեցության տակ, քան իրականացնում են այն ուղիղ պարտականությունները, որոնք իրենք պետք է իրականացնեն մեր երկրում, պետք է ապահովեն սահմանադրության անվտանգությունը, ազգի, քաղաքացիների անվտանգությունը եւ պետության անվտանգությունը։ Հիմա սա եթե իրենք անեն, այս մարդը պետք է ձերբակալած լիներ, որովհետեւ սա ուղիղ հրահանգներ է։ Եվ գիտեք, այս տենդենսան նոր է չի, չէ՞։ Մենք հիշում ենք 2018-19 թվականներին հայտնի գաղտնալսումները, երբ որ շատ ուղիղ Նիկոլ Փաշինյանը հրահանգներ էր տալի, թե ինչպես պետք է ձերբակալեն երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին, թե ինչպես պետք է ձերբակալեն Խաչատուրովին։ Այսինքն սա նոր տենդենսա չի, բայց վերջին շրջանակներում մենք տեսնում ենք, քանի որ իր մոտ այդ վախի մթնոլորտը ավելի է շատանում եւ մոտենում են ընտրությունները, ինքը փորձում է այդ վերահսկողությունը ավելի մեծ դարձնել։ Եվ արդեն չի թաքցնում, գիտեք, սա էլ խնդիրը նրանում է, որ ժամանակին որ պատիժ չի կրել, այդ կարմիր գծերը բոլոր արդեն իսկ անցել է, անպատիժ է մնացել։ Դրա համար արդեն հրապարակավ չի թաքցնում, մարկանց WhatsApp-ով գործից է հեռացնում, մարկած Facebook-ով ուղիղ հրահանգներ է տալիս, որ ում պետք է ձերբակալեն եւ երբ հայոյում է մարկանց, անպարկեշտ ինչ որ հայտարարություններ է անում եկեղեցու նկատմամբ։ Սա է այս մարդը այսօր։ Նա չարիք է իսկապես եւ նա իսկապես սպառնալիք է մեր պետության անվտանգությանը։ Եվ վերջում, քանի որ սպառնալիքի մասին խոսեցիր, հայ եկեղեցին ինչ սպառնալիք է իրենից ներկայացնում Թուրքիայի եւ Ադրբեջանի համար, որpիսի մենք հասկանանք ուղիղ կապը Փաշինյանի գործողությունների եւ թե որքանով են դրանք ենթադրորեն պայմանավորված Ադրբեջանի եւ Թուրքիայի թելադրանքով, քանի որ շատերն էին խոսում Փաշինյանի Թուրքիա այցից առաջ, որ գնում է այնտեղ հրահանգ ստանալու կամ այսպես պայմանականորեն ասած հասկանալու Թուրքիայի շնչառությունը, հասկանալու տրամադրությունները Թուրքիայում իր հանդեպ, իր վարած քաղաքականության հանդեպ եւ դրան հաջորդեց արդեն
այս ձերբակալությունների շարքը անմիջապես երբ վերադարձավ։ Տեսեք, իրականում Թուրքիայի եւ Ադրբեջանի համար եւ ցավոք սրտի նաեւ այսօրվա իշխանությունների համար, ինչպես ժամանակին լուսահոգի Արմեն Գրիգորյանն էր դա ասում, որ կան պետություն, երկու ազգ, թուրք-ադրբեջանցիներ եւ երեք ռեժիմ, այսինքն Նիկոլ Փաշինյանի ռեժիմը, Էրդողանի ռեժիմը եւ Ալիևի ռեժիմը։ Ըստ էության դա իրականությունն է։ Այսօր մենք դա ակնհայտ տեսնում ենք։ Եվ այս երեք ուժերի համար, այս երեք ռեժիմների համար կան երեք գործոններ, որոնք մեծ սպառնալիք են իրենց համար։ Այսօրվա իշխանությունների համար դա սպառնալիք է, որովհետև կարող են իշխանափոխություն իրականացնել եւ պատժի ենթարկել այսօրվա իշխանություններին բոլոր իրենց գործերի համար, բայց Թուրքիայի եւ Ադրբեջանի համար սա ավելի ստրատեգիկ առումով է ավելի շատ վտանգ, որպես պետությունների զարգացման տեսանկյունից, նաեւ տեսեք, դա մեր սփյուռքն է եւ դա այսօրվա ընդդիմությունն է։ Այսինքն ընդդիմությունը ինչու է վտանգ, որովհետեւ ընդդիմության շարքերում կան պրագմատիկ քաղաքական ուժեր, քաղաքական գործիչներ, ովքեր նաեւ փորձառու են, ովքեր ունեն ռեսուրսներ, եւ այդ ռեսուրսները օգտագործելով, ինչպես ներսի ռեսուրսները, այդպես էլ դրսի ռեսուրսները, կարող են գալ իշխանությանը եւ Հայաստանը ոչ թե այսպիսի ապիկար քաղաքականություն կվարի, այլ պրագմատիկ քաղաքականություն, ինչը կնպաստի Հայաստանի Հանրապետության զարգացմանը։ Ինչու է Սփյուռքը վտանգ, որովհետեւ Սփյուռքը Թուրքիայի եւ Ադրբեջանի համար վտանգ է, որովհետեւ Սփյուռքում ապրում են հայ ազգի մեծամասնությունը, որի զգալի մասը Սփյուռքում է ապրում, որովհետև իրենց զրկել են իրենց հայրենի հողերից, Արևմտյան Հայաստանից։ Այսինքն այդ հարցը միշտ էլ լինելու է։ Ցեղասպանության հարցը, ճանաչման հարցը միշտ էլ պահպանվելու է, եւ սա իհարկե սպառնալիք է Թուրքիայի համար հատկապես, բայց նաեւ Սփյուռքը մեր պետության համար մոդեռնիզացիայի եւ ինվեստիցիայի գործոն է։ Մենք Սփյուռքը կարող ենք օգտագործել տնտեսապես զարգանալու համար։ Եվ Սփյուռք Հայաստանը դա մի մարմին կարող է լինել եւ միասին եթե աշխատի, դա շատ մեծ օգուտ կտա հայկական պետականությանը։ Բայց եկեղեցին ինչ է վտանգ, որովհետեւ եկեղեցին մեր ազգի ինքնության պահպանության հարցում դարեր ի վեր մեծագույն դերն է խաղացել։ Եվ իհարկե Թուրքիան եւ Ադրբեջանը, ովքեր շատ երկար ժամանակ մշակում են տարբեր ծրագրեր, թե ոնց ոչնչացնեն հայ ազգին, էլ էթնիկ զտումներ Արցախում, էլ ցեղասպանություն Արևմտյան Հայաստանում, էլ մեր հայրենիքի զգալի մասի օկուպացիա։ Այս ամեն ինչը իրենց չի օգնել։ Այսինքն կա մի մարմին դեռևս, որը նպաստում է նրան, որ մենք որպես հայեր մեր ինքնությունը պահպանում ենք։ Ապրելով Հայաստանում, դրսում, ես օրինակ Վրաստանում եմ այսօր, բայց իմ ինքնությունը եկեղեցին նաև շնորհիվ եմ պահպանում։ Եկեղեցին դրանով սպառնալիք է ներկայացնում եւ իրենք դրա համար իրենց բոլոր ռեսուրսները այսօրվա ցավոք սրտի Հայաստանի Հանրապետության իշխող իշխանությունների հետ միասին փորձում են ամեն ինչ անել, որպեսզի մեծ վնաս հասցնեն եկեղեցուն, Սփյուռքին եւ նաեւ ընդդիմությանը։ Այսինքն ընդդիմությանը ռեպրեսիային են ենթարկում, Սփյուռքում գտնվող մեր ակտիվ հայրենակիցների մուտքն է արգելվում դեպի Հայաստան, իսկ եկեղեցուն ուղղակի տեսնում եք, թե ինչպիսի հակաեկեղեցական այդ քարոզչություն են իրականացնում։